մասին է խոսքը։ Ներկայիս քաղաքականության շարունակման դեպքում այն անդառնալի վնասները, որ ստանալու է ամեն մի քաղաքացի, տնտեսությունը, սոցիալական կյանքը, եկել բերել է մի ջրբաժանի, որ չի կարա բանի վրա, երկու լարի վրա խաղալ, կամ կամի հարց է, որտեվ իրականում աշխարհն է այդ կամ, այսինքն չես կարա դու Բրյուսելում բան անես, ինչ որ թիթի ժողովրդավարություն խոսաս, գնաց Ռուսաստանում ուրիշ բան խոսաս ու ասեն լավ, բան է, մի քիչ ցուցասան տղա է, յոլա տանենք։ Այսինքն եւ երբ որ դու քո երկիր բերում ես Արևմուտքի եւ Ռուսաստանի քաղաքական պատերազմը, քո երկիրն է սարքում պատերազմի թատերաբեմ։ Քո երկրում պետք է լինի պատասխանատու իշխանություն, որը այդ ամեն ինչը հասկանա։ Որ այդ ամեն ինչը հասկանա։ Բոլոր գործոնները ծանր ու թեթև անի։ Մենք վտանգներ առաջիկայում կարող է Ռուսաստանից։ Վերջին շրջանում բոլոր իր հրապարակային խոսքերում Թրամփի հետ կապված հատուկ զգուշացնում են, մեռավ զգուշացնելով նախագահը, որ ախպեր, այդ ճանապարհի հետ կապված դու չես կարա տարածաշրջանի հիմնական խաղացողներին խաղից դուրս թողնես։ Դեռ ավելին ասեմ, այսինքն դրա հետ մեկտեղ էլ օրերս էր ասել, որ Միացյալ Նահանգների հետաքրքրությունը այդ Թրամփի հետ կապված առաջին պլան չի։ Հա, դե իրանական գործոնով պայմանավորված։ Լոլո կարդացին, 8 ամիս հպարտացան, վերջում եկան կոտրած տաշտակի արա։